Զապորոժիեի ատոմակայանի էլեկտրաէներգիան վերականգնելու համար Մոսկվան առաջարկում է տեղական հրադադար։ Եվրոպայի ամենամեծ ատոմակայանը, որը ռուսների վերահսկողության տակ է անցել 2022 թվականին, էլեկտրաէներգիա չի արտադրում։ Սակայն այն անհրաժեշտ է վառելիքի սառեցման խիստ կարևոր պրոցեսի համար։ Արդեն 3 շաբաթ է Զապորոժիեի ԱԷԿ-ը արտակարգ դիզելային գեներատորներով է աշխատում։ Ռուսական հրետակոծության պատճառով է կայանը անջատված էլեկտրացանցից։ Էլեկտրաէներգիան մատակարարվում է դիզելային գեներատորներով։ Գեներատորներն ու կայանը նախատեսված չեն դրա համար և երբեք այդքան երկար չեն աշխատել այս ռեժիմով։ Արտաքին էլեկտրաէներգիայից ատոմակայանը զրկվել է, երբ Դնեպրի բարձրավոլտ էլեկտրահաղորդման գիծը անջատվել է։ Մոսկվան հերքում է Կիևի մեղադրանքները։ Հիմարություն է մեղադրել ռուսական կողմին մեր իսկ կողմից վերահսկվող կայանը ռմբակոծելու համար։ Էլեկտրաէներգիայի արտակարգ անջատումներ են նաև Դնեպրոպետրովսկում, Կիրովոգրադի և Պոլտավայի մարզերում։ Էներգետիկ ենթակառուցվածքներին իր հարվածները Մոսկվան անվանում է պատասխան Կիևի ռեժիմի ահաբեկչական գործողություններին։ Now is the time that Ukraine will Ուկրաինային Tomahawk մատակարարելու հարցը ՆԱՏՕ-ի այսօրվա նիստում չի քննարկվի։ Well, this is not an issue to be discussed. Քանի որ դա երկկողմանի հարց է։ Մեկ երկիր պետք է որոշի, արդյոք դրանք կմատակարարի Ուկրաինային։ Եվ այդ մեկ երկրի ղեկավարը դարձյալ ուղիղ չի ասել, կտա, թե չի տա Tomahawk-ներ Կիևին։ I mean, I have the president coming in on Friday. Ուրբաթ ինձ մոտ կգա Ուկրաինայի նախագահը։ Ես գիտեմ, թե ինչ է նա ասելու։ Նրան զենք է պետք, նրան Tomahawk-ներ են պետք։ Բոլորը Tomahawk-ներ են ուզում։ Մենք շատ Tomahawk-ներ ունենք։ Tomahawks in Argentina. Լոնդոնն այս տարի 100 հազար անօդաչու կտա Կիևին։ Մեծ Բրիտանիայի կառավարությունը հայտարարել է, որ արդեն Ուկրաինայի մատակարարել է ավելի քան 85 հազար ռազմական անօդաչու թռչող սարքեր, որոնք էական նշանակություն պետք է ունենան ուկրաինական առաջնագծի համար։ Սակայն ուկրաինացիներն ըստ էության դաշնակիցների օգնությամբ էլ չեն կարողանում պահել առաջնագիծը։ Ռուսական բանակը ևս երեք գյուղ է իր վերահսկողության տակ վերցրել Դոնբասում։ Ռուսները դիրքերն ամրացրել են Վոսկրեսենսկի մոտակայքում, առաջ են գնում Դնեպրոպետրովսկի մարզում Իվանովկայի ուղղությամբ։ Ռազմական փորձագետ Անդրեյ Մարոչկոյի խոսքով, ուկրաինացիները շրջափակման մեջ են Դոնեցկի Դրոնովկա գյուղում։ Եթե ռուսները մտնեն Դրոնովկա, ուկրաինացիները մատակարարման ևս մեկ խողովակ կկորցնեն։ Խարկովի մարզում պարտադիր տարհանման գոտին ընդլայնվել է, ընդգրկելով 40 բնակավայր։ Ուկրաինայի եվրագործընկերները շարունակում են պնդել, որ ուկրաինացիների համար լավ ժամանակներ են սկսվում։ Կիև ժամանած Եվրամիության արտաքին հարաբերությունների գծով գլխավոր պատասխանատու Կայա Կալասն է այդ մասին խոսել։ Бачите, Каю Калас. Սակայն ուկրաինացիներն այդքան էլ լավատես չեն։ Չափազանց շատ են դասալքության դեպքերը։ Ըստ ուկրաինական Տելեգրամ ալիքների, զինվորականները ռուսներից չեն փախչում։ Նրանք լքում են զորամասերն ու դիրքերը հրամանատարության տարօրինակ հրամանների պատճառով։ Ամերիկյան քաղաքական ծառայություններ ընկերության հարցումներով, եթե պատերազմն ավարտվի, ռազմական դրությունը չեղարկվի և Ուկրաինայում վերջապես նախագահական ընտրություններ անցկացվեն, Վլադիմիր Զելենսկին կպարտվի։ Ուկրաինացիների ֆավորիտներն են Ուկրաինայի զինված ուժերի նախկին հրամանատար, այժմ Մեծ Բրիտանիայում դեսպան Վալերի Զալուժնին և գլխավոր հետախուզական վարչության պետ Կիրիլ Բուդանովը։ В будь-якій країні світу. Ծովինար Բարխուդարյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Հայաստանում և աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենակարևորը, ամենահրատապն ու հետաքրքիրը։